Մարդության գիտության մշակույթի եւ սպորտի նախարար Վահրամ Դումանյանն ամփոփելով 2021 թվականի կատարած աշխատանքները տեղեկացրեց, որ իրենց առջև որպես կարևորագույն խնդիր դրված էր նախադպրոցական կրթության հասանելիության բարձրացման հարցը։ 20 բնակավայրերում տարածվել են մոդուլային մանկապարտեզներ։ Նախադպրոցական այլընտրանքային ծառայությունների ներդրում 10 բնակավայրերում յուրաքանչյուրին տրամադրելով շուրջ 7.8 10-րդական միլիոն դրամաշնոր։ Նախարարի խոսքով նախադպրոցական հաստատություններում պետական բյուջեից 1/20 ֆինանսավորման համար կարգ է հաստատվել։ Ովանդակային բարեփոխումներ են տեղի ունեցել նախադպրոցական կրթության ոլորտում։ Կառավարության որոշմամբ նախադպրոցական կրթության չափորոշչի հաստատում եւ դրա հիման վրա նախադպրոցական կրթական ծրագրերի մշակում։ Նախադպրոցական հաստատության մանկավարժի մրցութային ընտրության կարգի հաստատում, տնօրենների վերապատրաստման եւ հաստատման կարգի հաստատում։ Այս կարգերը բավականին նուրբ կարգեր են եւ շատ կարեւոր է ոլորտի կառավարման եւ զարգացման համար։ Անդրադառնալով հանրակրթության ոլորտին, Դումանյանը հիշեցրեց, որ կառավարությունը նշված բնագավառում լայնածավալ գործունեություն է իրականացնում, կապիտալ բնույթի ծախսեր են իրականացվում դպրոցաշինության բնագավառում։ 2021 թվականին ԿԳՄՍ-ի բյուջեով տարբեր ծրագրերով կառուցման, հիմնանորոգման, վերանորոգման աշխատանքներում ընդգրկված է եղել 88 դպրոց։ Ավելի քան 30 դպրոցի գույքային հագեցման աշխատանքներ են իրականացվել, չհաշված լաբորատոր սարքավորումների եւ գույքի գնման աշխատանքները։ Նախարարի խոսքով 107 ավագ դպրոցների բնագիտական առարկաների գծով տրամադրվել է ընդհանուր առմամբ 335 լաբորատորիա։ Ընթացքի մեջ է Տավուշի մարզի 80 դպրոցի համար լաբորատորիաների մատակարարումը։ Կառավարության որոշմամբ Կապան խոշորացված համայնքի բնակավայրերի դպրոցներում կստեղծվեն 14 ինժեներական լաբորատորիաներ։ Անդրադառնալով գիտության ոլորտում ունեցած ձեռքբերումներին, Դումանյանը նշեց, որ փոփոխություններ են կատարվել ֆինանսավորման կարգում։ Գիտության բնագավառում ինչպիսի լրջագույն եւ աննախադեպ փոփոխություններ են տեղի ունեցել, գիտության բյուջեն ավելացել է շուրջ 85% եւ այլևս մեր գիտնականները, ովքեր պրոդուկտիվ եւ էֆեկտիվ աշխատում են, ստանում են գիտական պրոդուկտներ, արդյունքներ, նրանց աշխատավարձերը մինչև 3 անգամ կարող է բարձրանալ։ 2022 թվականին մշակույթին հատկացված գումարը հասցվել է այդ ոլորտի 2020 թվականի հատկացումներին, կազմելով 1,589,013,000 դրամ։ Հատերահամերգային կազմակերպությունների նյութատեխնիկական բազայի համալրում ծրագրով հատկացվել է 175 միլիոն դրան, այդ թվում Պարոնյանի ավան երաժշտական կոմեդիայի պետական թատրոն ՊՈԱԿ-ին 1.5 միլիոն դրամ, Ֆլեյտայի ձեռքբերում, Երևանի կամերային թատրոն ՊՈԱԿ-ին 4.8 միլիոն դրամ շարժական բեմի գույքի և սարքավորումների համար, Սոր Սարգսյանի անվան համազգային թատրոն ՊՈԱԿ-ին 168.5 միլիոն դրամ գույքի ձեռքբերման համար։ Սպորտի ոլորտում ունեցած ձեռքբերումներն ամփոփելով նախարարը նշեց, որ 2021 թվականին հսկայական ավելացումներ են արվել կառավարության կողմից մարզիկների, նպաստների եւ աշխատավարձերի համար։ Նախկին 157 միլիոն դրամի փոխարեն այս տարի կառավարությունը հատկացրել է 652 միլիոն դրամ։ Նշենք նաեւ, որ 2022 թվականին բռնցքամարտի Եվրոպայի առաջնությունը կանցկացվի Հայաստանում։ Անի Մնացականյան, Մկրտիչ Ոսկանյան, Իրական լուրեր։